Եմ, տղեկ ջան, եկեք հանգիստ խոսանք, տաքնալ պետք չէ։ Պրոստը մեր սազն եկի, որ եկեք հարգենք այս մարդուն։ Մի անկախ իր սոցիալական վիճակից ինչ կարիք կա այդպես բաներ անել։ Սիրուն չէ ձեր երածը, ցավներ է տանի։ Սազը սենիկի որ հիմի եթե ձեր դիրեկտորը ձեզի երկը ծներ, պարը ծներ, ուտպես ձեզի աշխատավարձ տար, ձեր դուրը կու գար, հա։ Ախպեր, դու տենց համեմատություններ մի արա։ В общем, հիմա լսեք ինչ եմ ասում։ Հանգիստ, Արոս։ Մի րոպե, էլի մինս։ Ձեր արածը լակոտություն է։ Պատասխան դու էլ։ Դե հիմա լսի քեզ ինչ եմ ասում։ Քեզնից հասկացող մեկին կբերես, ես այդ պատասխանը կտամ։ Չկասկածես, արա այդ տղա։ Այդ տղեն դու ես արա։ Դու լսի ինչ եմ ասում։ Օլա սրանց հաստում արա, սրանց հետ խեք լեզու թռչում է։ Որես արեն սպասեք, հեսա գալիս։ Ոտերդ կջարդեմ այդ տղա։ Լավ էլի, Վարոս, ինչու ես այդ երեխեքի հետ գլուխ դնում։ Արա դե հերիք է լավ, բոլը լավ էլի, ինչքան ասիկ հետերը հագիստ խոսենք, արա առիթավոր բան արա։ Սրանք ովքեր են вообще։ Պետք է սկզբից է գայի քծի քացուստակ պրծնեի գնայի։ Դու էիր էլի։ Եկե ինչ ես բացատրում։ Պետք է գայինք մարդը մի հատ սիլատային գնային արա։ Պրծար։ Հա։ Խոսամ։ Հա, յանի ճիշտ չեմ ասում։ Դու նայ էլի չի տոնի խոսամ։ Դու հանգիստ հետ երեք խոսա, յան ինչի տակցար որ։ Երեխա են։ Հիմի դու երեխա վախտից սխալներ չես ել, է։ Թե չէ, հիմի սխալներ չես ել, կամ вообще այդպես մարդ կար տոշնի է սաղ իրա մոտ։ Հա, Վարոս, կամ հա, Բարուշ։ Պապի ջան, ես վերցրու ու գնա։ Ու սրանց նման տղեկի համար էլ տաղանդները ցույց չտաս, ցավդ տամ։ Դե երեխեք են էլի, ասի մի քիչ ուրախացնեմ։ Դու ինչ ուրախացնես, պապի ջան, ինչ ուրախացնես, է։ Ապրեք տղեկ ջան, գոհ եմ ձեզանից։ Սպասի, հոպար, սպասի։ Եթե վրաս չես, մեկ չմնա, այդ տղեկը պիտի կան, ինձ կթվա քեզի պանունիս էլ, էլի։